Baksi, ուրեմն Իզյալ, փոխարինեք Զերինկա 20 բաքսի եկոչորսես կես ժամանակակից կացայով։ Մանրամասները Իզյալ System Gate-ը։ Քննարկում ենք դերերի մասին, օրենքի ներառումներ կատարելու մասին, օրենքի նախագիծը կզեկուցեմ ես, եթե հարցեր լինի, սիրով կպատասխանեմ։ Կարգավորումը վերաբերում է դերերի շրջանառությանը եւ տեսչական մարմնին հավելյալ գործիքակազմ ենք տալիս այս օրենքի նախագծով դերերի շրջանառության ոլորտում հավելյալ վերահսկողություն իրականացնելու համար։ Խոսքը գնում է մի հոդվածով դերերի ոչնչացման հետ կապված կարգավորումներին եւ հաջորդը հիվանդանոցների կառուցվածքում գործող դեղատների դեղի բաց թողնման հետ կապված կարգավորումներին։ Ինչից ծագեց այս նախագիծը, ուրեմն ոչնչացման հետ կապված հայտնաբերվել են հետևյալ խնդիրները տեսչական մարմնի կողմից մասնավորապես։ Գործող մեխանիզմը այսպիսին է. տեսչական մարմինը իստուգումների արդյունքում հայտնաբերում է ժամկետանց դեղորայք, չգրանցված դեղորայք, անօրինական ներկրված դեղորայք եւ հանձնարարական է տալիս դեղորայքի ոչնչացման։ Տվյալ տնտեսվարողը դիմում է ոչնչացնող կազմակերպությանը, այդպիսի Հայաստան Հանրապետությունում երկուսն են, եւ իրականացնում է ոչնչացման գործընթաց, որի արդյունքում ոչնչացման հիմք հանդիսացող փաստաթուղթը ներկայացվում է տեսչական մարմնին եւ այդքանով ավարտվում է այս գործընթացը։ Բայց գործնության ընթացքում տեսչական մարմինը հայտնաբերել է հետեւյալը, որ նույն տնտեսվարողը, երբ ոչնչացումը իրականացրել տվյալ դեղորայքի, հաջորդիվ նույն դեղորայքը հայտնաբերվել է տվյալ տնտեսվարողի մոտ։ Այսինքն ոչ թե ոչնչացման ներկայացված դեղորայքը, այլ նույն անվանումով դեղորայք, այսինքն այդ տնտեսվարողը եւս այդ դեղորայքից ներկրում է իրականացրել։ Ստեղից հիմնավոր կասկածներ, որ ոչնչացման գործընթաց փաստացի կարող է եւ չիրականացվել։ Այսինքն այստեղ տնտեսվարողի այդ հարաբերությունների արդյունքում կարող են թուղթ վերցնել, ներկայացնել տեսչականին եւ որպես հիմք ներկայացնել ոչնչացման փաստ։ Եվ այս պատճառով մենք հետեւյալ կարգավորում ենք մցնում, որ ոչնչացնող կազմակերպությունը էլեկտրոնային եղանակով առնվազն 5 օր առաջ տեսչական մարմին է ներկայացնում ամբողջական տեղեկատվություն ոչնչացում իրականացնելու վերաբերյալ՝ դեղի անվանում, դեղի սերիա, ներկրողի տվյալներ, ամբողջական փաթեթը եւ պարտավորություն ունի պետք է ունենա տնտեսվարողը նաեւ իրականացնել տեսա ձայնագրում ոչնչացման գործընթացի եւ տեսչական մարմնի ներկայացուցչի անմիջական ներկայությամբ է իրականացվելու ոչնչացման գործընթացը, որովհետև բացի տեսաձայնագրումի, այսինքն միայն տեսաձայնագրումով հնարավոր չի լինի վերահսկել ամբողջական ոչնչացման գործընթացը, որովհետև պետք է նայել արդյոք այդ դեղորայքը ոչնչացման համար առկա է, ներկայացված քանակների անվանումների մասով համապատասխանում է ոչնչացվող արտադրանքին եւ նոր իրականացվի ոչնչացում, որով եւ կփաստվի ոչնչացումը։ Եվ նաեւ վարչական իրավախախտումների մասին օրենքում եւս փոփոխություններ կան այս կարգի խախտման վերաբերյալ ոչնչացման տեղեկատվությունը կարգի համտասխան չներկայացնելու վերաբերյալ տեսչական մարմին, այսինքն առնվազն 5 օր առաջ եւ ամբողջական տեղեկատվություն ոչնչացող տեղերի վերաբերյալ։ Թերևս այսքանը, եւ դեղատների հիվանդանոցային դեղատների մասով եւս խնդիր է հայտնաբերել տեսչականը, սա այդ կապված եւս կարգավորում ենք մցրել։ Խոսքը վերաբերում է միայն պետական նպատակային ծրագրի շրջանակներում տրամադրվող դեղորայքին, երբ որ անձը պետական նպատակային ծրագրի շրջանակներում դիմում է բժշկական հաստատություն, նա ստանում է բուժօգնություն, բնականաբար որի մեջ մտնում է նաև բուժման գործընթացը, դեղերը ներառյալ, եւ ներհիվանդանոցային դեղատների նկատմամբ որևէ վերահսկողություն փաստացի
այս պահին չկա եւ հայտնաբերվել են դեպքեր, երբ վաճառքի ոչ ենթակա դեղորայքը հայտնվել է դեղատներում։ Այստեղից կարող ենք ենթադրել, որ այդ դեղորայքը դուրս է գալիս հիվանդանոցային դեղատներից եւ գնում է դեղատներ վաճառքի։ Եվ այստեղ եւս գործառույթ ենք տվել տեսչական մարմնի, որպեսզի նա իրավունք ունենա նաեւ այս մասով վերահսկողություն իրականացնել։ Բաց թողնման կարգ պիտի սահմանվի կառավարության կողմից դեղատներից դեղի բաց թողնման կարգ եւ դրա ներկայացվող պահանջները։ Թերևս այսքանը, եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Համեցեք դիտիրը։ Իհարկե, հարցը իսկապես խնդիրը շատ կարևոր է, բայց այսպեսի հարց. Մենք օրենքով նախաբանում սահմանվում է դեղատուն, դեղատնային գործունեության իրականացման վայր, երրորդ հոդվածի 45-ը սահմանում նաև հիմնական հասկացությունները եւ 46-ում բժշկական հաստատության դեղատուն, բժշկական հաստատության կառուցվածքային ստորաբաժանում։ Հիմա այստեղից ես ուղղակի ուզում եմ ճշտել։ Արդյոք ենթադրվում է, որ դեղատուն եւ բժշկական հաստատության դեղատուն դրանք տարբեր բաներ են, արդյոք այդ բժշկական հաստատության դեղատուն գաղափարը այն դեղատուն գաղափարի ընդհանուր գաղափարի մաս չի։ Մասը չէ, եթե ճիշտ է։ Ոչ։ Ոչ, առանձին է հաստատիորեն ստացվում։ Բժշկական հաստատ ավարտեցիք։ Չէ, եթե հարցը տա, եթե կարելի է այսպես, որ բժշկական հաստատության կառուցվածքային ստորաբաժանում է հանդիսանում բժշկական հաստատության դեղատունը, ոնց որ բաժանմունքները, ոնց որ հաշվապահությունը հիվանդանոցի, այնպես էլ դեղատունը հիվանդանոցի, նրա կառուցվածքային ստորաբաժանում է հանդիսանում եւ այստեղ տեսչականը այս պահին որևէ վերահսկողական գործիք չունի։ Այլ է դեղատները, որոնք առանձին կազմակերպա իրավական ձևեր են եւ գործում են որպես առանձին դեղատուն բժշկական հաստատությունից դուրս։ Փաստացիորեն ես ճիշտ հասկացա, որ բժշկական հաստատության դեղատունը ինքը իրեն ազատում է այդ պատասխանատվությունից, հենվելով օրենքի ընկետի վրա, որ որտեղ վերահսկողություն մասին խոսվում է, որտեղ վերահսկողության մասին խոսվում է, այդ վերահսկողության մասին խոսվում է միայն դեղատուն գաղափարի շուրջ, ոչ բժշկական հաստատության դեղատուն գաղափարի շուրջ։ Հստակ տարանջատված գաղափարներին այդ դեպքում ինքը իհարկե հարցադրումը շատ կարևոր է դառնում ձեր այդ առաջարկությունները, բայց այստեղ մի բան, տեսեք հոդված 3-ը փոփոխությունների, դուք առաջարկում եք ավելացնել 26-րդ հոդվածի առաջին մասը հետևյալ բովանդակային նոր նախադասությամբ եւ մի ամբողջ այսպես կոնտեքստում գնում է մի մեծ նախադասություն, որտեղ օրինակ ենթակա դեղի անվանման քանակի փակագծի մեջ դեղա, դեղապատի, ճամպուլատուպ եւ այլն գրված է։ Արդյոք սա շատ չի ծանրաբեռնում օրենքը։ Արդյոք պետք է այդ փակագծի մեջ բացել ինչա քանակը, եթե հատկապես այնտեղ գրում ենք եւ այլն, այսինքն ամբողջությունը չի էլ ներառված այդ փակագծի մեջ։ Եթե եւ այլն կա, իմաստ ունի այստեղ օրենքը այսքան ծանրաբեռնել, արդյոք դա կառավարության կողմից այդ սահմանման մեջ հնարավոր չի լրացնել եւ օրենքը մի քիչ թեթեվացնել այս ձևակերպումներից։ Այսինքն օրեն քանակ ասելով տարընթերցումը, եթե միայն թողենք քանակը, տարընթերցման տեղի կգտա, ինչ է նշանակում քանակ։ Հիմա եթե ս փակագծերի գրվածը չլիներ, դուք հարցնելու եք ինչ է նշանակում քանակ։ Տարբեր փաթեթավորման տեսակներ կան տեղերի եւ հնարավորինս բոլորը թվարկված է եւ այլն նշել ենք, որտեղ կարող է այլ փաթեթավորման տեսակ եւս վաղը ստեղծվի, նա եւս գենթադրի այս քանակի մեջ։ Ավելի հստակեցրել ենք մենք օրենքը, որպեսզի կարդալով քանակ ասելով մարդիկ հստակ հասկանան ինչ ի նկատի ունենք։ Արձագանք եմ, հա։ Տեսեք, այստեղ ասում եք ենթակա դեղի անվանման քանակի, չէ, դեղի անվանման, դեղի քանակի, դեղի սերիայի, չէ, այսինքն դեղի քանակ գաղափարը ինքը այդքան չի կարող էլի տարընթերցում բերել, եթե կոնկրետ դեղ եք նոր դեղ է ցանկում ավելանում, ինքը իր քանակի միավորով է, չէ, ավելանում ըստ էության, այդ քանակի միավորը տրվում է այդ սահմանման մեջ, ինքը հատիկ է, ինքը չգիտեմ ինչ է, պարկուճ է եւ այլն եւ այլն, միթե այդ սահմանման մեջ քանակը ձեւ ակերված չէ։ Ինչո՞ւ, հիմա եթե ես ասեմ 10 հատ տեղ տվեք ինձ։ Չեք հարցնելու 10 հատ ինչ։
հասկանալու եք ինչ եմ ասում, 10 սրվակ, 10 փաթեթ, 10 բլիստեր, իսկ եւ այլն իմ ասածը հասկանում եմ, բայց այդ եւ այլն արդյոք էլի այն բացերի տեղը չի թողնում։ Եթե գրում եւ այլն, դրա դաս կարող ենք այդ տարընթերցումը, իսկ եւ այլն է ձեզ տեղ ծնած։ Այստեղ ունակ են, եթե փակագծի մեջ մենք եւ այլն են գրում, չենք հստակեցնում, այս դեպքում մեկա տարընթերցման տեղ թողնում ենք։ Արդյոք ճիշտ չի լինի սա կառավարության այդ իրականացման մեխանիզմի, այդ վերահսկողության իրականացման կարգա չէ հաստատվելու, այդ նրա մեջ այդ ամեն ինչը բացել, օրենքը չծանրաբեռնել, իմ ասածը դա է։ Տիկինք Եղան, չեմ կարծում, որ օրենքը սրանով ծանրաբեռնում ենք, մենք հիմնական հասկացություններն ենք տալիս, թե ինչ պիտի տնտեսվարողը ներկայացնի։ Եվ այս մասով ենթաօրինական ակտ նախատեսված չէ։ Մենք ասում ենք էլեկտրոնային փոստի միջոցով առնվազն 5 օր առաջ տնտեսվարողը պետք է ներկայացնի հետևյալ տեղեկատվությունը տեղական մարմնին։ Եվ հնարավորինս բացել ենք, որպեսզի տնտեսվարողի համար հեշտ լինի այդ փաստաթղթերը հասկանալ, ինչի մասին է խոսքը, եւ տարընթերցման տեղի չտա։ Այս մասով ենթարկական ակտ նախատեսված չէ։ Այլ հարց։ Այլ հարցեր չկան։ Հարակից եկուցող առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայան, համեցեք պարոն Ջումայան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Զեյնալյանը մանրամասը ներկայացրեց, հավելելու միայն կարող եմ ասել, որ իրականում սա շատ կարևոր է մեզ համար, քանի որ հենց հստակեցնում է բժշկական հաստատության դեղատան կողմից դեղերի բաստողման կարգը, ինչպես եւ կնպաստի օրենքի խախտմամբ ներմուծված կամ չգրանցված կամ ժամկետանց դեղերի հնարավոր բաշխման դեպքերի նվազեցումը, բացառումը, բացի դրանից նաեւ ճիշտ հետագա իր ոչնչացումը, որը նույնպես մեզ համար շատ կարևոր է։ Լրացուցիչ այլ տեղեկություն այսքանը։ Շնորհակալություն պարոն Ջումայան, հարցեր կան պարոն Ջումայանին։ Հարցեր չկան։